Արդյոք սիլահլար սուսուն Այսօր եկել է ժամանակը, որպեսի լռեն զենքերը եւ խոսեն միայն գաղափարները։ Այլևս թուրք եւ քուրդ ժողովուրդների այրուն չի թափվելու։ Ես միլիոնավոր վկաների ներկայությամբ հայտարարում եմ, այսուհետ գործելու են ոչ թե զենքերը, այլ քաղաքականությունը։ Եկել է ժամանակը, որպեսի մեր զինված տարերը հեռանան երկրից։ 29 տարի ձգվող քրդական հակամարտության ընթացքում արդեն պատմական որակված այս հայտարարությունը մարտի 21-ին արել է Քուրդիստանի աշխատավորական կուսակցության առաջնորդ Աբդուլա Օջալանը։ Դիարբեքիրում Նովրուզի տոնակատարության ժամանակ 100 հազարավոր քրդերի ներկայությամբ թուրքերենով եւ քրդերենով հնչել է Օջալանի 5-եջանոց ուղերձը։ Այն ընթերցել են Թուրքիայի խորհրդանի միակ քրդական խաղաղություն եւ ժողովրդավարություն կուսակցության պատգամավորներ Սրա Սուրեյա Օնդերը եւ Փերվին Բուլդանը։ Այդ ընթացքում Նովրուզի այգում ազգային կարմիր դեղին եւ կանանչ հագուստներով քրդերը բարձրացել են ազատություն Օջալանին վերտարության պաստառներ, Փարիզում սպանված 3 քուրդ կանանց նկարներ Քուրդիստանի աշխատավորական կուսակցության դրոշներ, ինչպես նաև քրդերի առաջին անկախպետության Մահաբադի հանրապետության դրոշը։ Օջալանի խաղաղության եւ միասնության կոչին նրանք կարծես սպասում էին։ Պաստառներից ոմանց վրա գրված են եղել. Պատրաստ են կռվելու եւ բանակցելու։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանը թվում է գոհ է Օջալանի հայտարարությունից, բայց արդեն հաստրել է քննադատել, որ Դիաբեքիրում տոնակատարության ժամանակ չի բարձրացվել անգամ մեկ Թուրքիայի դրոշ։ Երկրաշարժան աճսնդան օլումլու Կարծում եմ, կոչը դրական զարգացում է, սակայն մենք կցանկանայինք կարճ ժամանակահատվածում տեսնել, որ Օջալանի արած ակնարկներն իրականություն են դառնում։ Եթե այդպես լինի, Թուրքիայում եւ տարածաշրջանում մթնոլորտը կփոխվի։ Քրդերի առաջնորդը իր ուղերձում նաև նշել է, որ իրենց պայքարը եղել է անճարակության, տգիտության, անարդարության եւ ստրկության, բայց ոչ էթնոսի կամ կրոնի դեմ։ Այսօր սկսվում է նոր շրջան՝ ժողովրդավարական իրավունքների, ազատության եւ հավասարության ժամանակաշրջան, կարծում է Օջալանը։ Միշտեր տարիներ առաջ թուրք-քրդական հարաբերություններում այլ պատկեր էր։ Մարքսիստական գաղափարախոսության հիմքերով կազմավորված Քուրդիստանի աշխատավորական կուսակցության ստեղծման առաջին ծիլերը ի հայտ են եկել 1970-ական թվականների սկզբներին, երբ մի խումբ ուսանողների մասնակցությամբ եւ Օջալանի ղեկավարությամբ ստեղծվեց ՊԿԿ-ն։ Սակայն քրդերը անցել են զինված պայքարի եւ 1977 թվականին այն թափուն սպանվել էր Օջալանի մտերիմներից մեկը՝ Հաքիկ Քարեն։ Երթվել էին, պայքարելու են մինչև վերջ, մինչ անկախություն։ Տարիների ընթացքում նրանց պահանջները մի փոքր փոխվել են։ Քուրդիստանի անկախացման փոխարեն տարածքին ինքնավարություն, պատգամավորական մանդատներ թուրքական խորհրդարանում, 15 միլիոն քրդերին մայրենի լեզվով կրթության հնարավորություն, կալանավորների ազատ արձակում։ Իսկ 1999 թվականին Թուրքիայի քրդերը լուրջ փորձության են ենթարկվել։ Ձերբակալվել էր Աբդուլա Օջալանը այն բանից հետո, երբ Ինտերպոլը հետախուզություն էր հայտարարել Թուրքիայի Եվրամիության եւ ՄԱԿ-ի կողմից աբեկչական ճանաչված կուսակցության առաջնորդի նկատմամբ։ Օջալան այդ ժամանակ ապաստան է ստանում Սիրիայում, Ռուսաստանում եւ ապա դառնում Թուրքիայի Իմրալի կղզու բանտի միակ կալանավորը։ Նրա համար բոլոր կալանավորները տեղափոխվում են, սակայն ավելի քան 1000 հոգուց բաղկացած զինվորական անձնակազմը շարունակում է հսկել բանտի անվտանգությունը։ Իսկ մահից Օջալանը փրկվում է, քանի որ Եվրամիության անդամ դառնալ ցանկացող Անկարան ցարագույն այդ պատիժը փոխարինել էր ՑՄ ազատազրկմամբ։ Այսօր, երբ ինչպես Օջալանը բնորոշել, միավորվելու եւ ողջագորվելու ժամանակն է, քրդերի առաջնորդը հավանաբար կշարունակի կրել իր ազատազրկումը։ 2013 թվականի սկզբներին իր եւ թուրքական իշխանությունների միջև վերսկսված եւ հաջողությամբ պսակված բանակցությունների առաջին իսկ օրից Անկարան շեշտել էր, որ Քուրդիստանի աշխատավորական կուսակցության ղեկավարի ազատ արձակման մասին խոսք լինել չի կարող։ Պայմանավորվածությունը այսպիսին է. Զինյալները կլեքեն, իսկ իրեն կընդլայնեն Թուրքիայի քրդերի իրավունքները։ Իր այսօրվա ուղերձում Աբդուլա Օջալանը նշել էր, որ զինված պայքարից անցում են կատարում ժողովրդավարական պայքարի, բայց եւ շեշտել էր, սա չի նշանակում, որ իրենց պայքարն ավարտվել է։ Սա նոր պայքարի սկիզբն է։ Օջալանը չի մոռացել նաև մյուս ժողովուրդներին եւ իր հայտարարության մեջ նշել. Նովրուզի առիթով ես կոչ եմ անում, որ հայերը, արաբները եւ մյուս ժողովուրդները առնվազն քրդերի չափ նովրուզյան կրակը համարեն հավասարության եւ ազատության իրենց լույսը։ Անահիտ Իվանյան, Երկիրն այսօր։